Երևանի քաղաքապետի հրավերով նոյեմբերի 20-ից 23-ը պաշտոնական այցով Երևանում էր Էլ Քուվեյթի նահանգապետ Շեյխ Ալի Ալ-Ջաբեր Ալ-Սաբահի գլխավորած պատվիրակությունը։ Զվարթնոց միջազգային օդանավակայանում հյուրերին դիմավորելու պաշտոնական արարողությունից հետո քաղաքապետ Տարոն Մարգարյանը Շեյխ Ալի Ալ-Ջաբեր Ալ-Սաբահի հետ միասին այցելեց եւ ծաղիկներ դրեց Իսակովի պողոտայի Երևանյան լճի հարևանությամբ գտնվող հայ եւ արաբ ժողովուրդների բարեկամությունը խորհրդանշող հուշարձանին։ Հյուրին ներկայացնելով հուշակոթողը քաղաքապետը նշեց, որ այն հայ ժողովրդի եւ աշխարհասփյուռ հայ համայնքների երախտագիտության յուրօրինակ խորհրդանիշը Սիրիայի եւ Մերձավոր Արևելքի արաբ ժողովրդին, հայոց մեծ եղեռնից փրկվածներին օգնություն ցուցաբերելու համար։ Երևանի քաղաքապետարանում պաշտոնական ընդունելության ժամանակ քաղաքապետ Տարոն Մարգարյանը հյուրընկալ տան տիրոջ իրավունքով ողջունելով հյուրերին նախ շնորհակալություն հայտնեց Էլ Քուվեյթի նահանգապետին հրավերն ընդունելու եւ Երևան այցելելու համար ու համոզմունք հայտնեց, որ այս այցը երկու երկրների միջև գոյություն ունեցող ջերմ ու բարեկամական հարաբերությունները կտեղափոխի նոր հարթություն։ Քաղաքապետը նաեւ համոզմունք հայտնեց, որ հաշվի առնելով երկու պետությունների օրինակը, երկու մայրաքաղաքների միջև եւս կհաստատվեն երկկողմ բարեկամական ու փոխշահավետ կապեր, ինչն էլ ավելի կամրապնդի ու կզարգացնի Հայաստանի եւ Քուվեյթի փոխգործակցությունն ու բարեկամությունը։ Էլ Քուվեյթի նահանգապետ Շեյխ Ալի Ալ-Ջաբեր Ալ-Սաբահն էլ իր հերթին շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար առանձնակի կարևորեց երկու քաղաքների միջև համագործակցության ընդլայնման ուղղված Երևանի քաղաքապետի պատրաստակամությունն ու նշեց, որ իրենք եւս շահագրգիռ ու պատրաստակամ են Երևանի հետ բարեկամական եւ գործընկերային հարաբերություններ հաստատելու եւ ամրապնդելու հարցում։ Հյուրին ներկայացնելով Երևան քաղաքի կառավարման հարցում իր մոտեցումները, քաղաքապետը կարևորեց նաև գործարարշրջանակների հետ ներդրումային ծրագրերի իրականացումը։ Տարոն Մարգարյանը նշեց, որ գործարար միջավայրի բարելավման եւ ներդրումների ներգրավման հետ կապված այսօր մայրաքաղաքում լուրջ քայլեր են ձեռնարկվում եւ վստահեցրեց, որ Երևանի քաղաքապետարանն իր լիազորությունների շրջանակում բաց եւ պատրաստակամ է քննարկելու համագործակցության կոնկրետ ծրագրեր եւ ըստ ամենայնի օժանդակելու դրանց կյանքի կոչմանը։ Կողմերը պայմանավորվեցին ստեղծել աշխատանքային խումբ, որը համակողմանիորեն կքննարկի ու կնախապատրաստի Երևանի եւ Էլ Քուվեյթի միջև ստորագրվելի համաձայնագիրը։ Պաշտոնական այցի շրջանակում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը եւ Էլ Քուվեյթի նահանգապետ Շեյխ Ալի Ալ-Ջաբեր Ալ-Սաբահը մասնակցեցին Երևան քաղաքի ներդրումային հնարավորությունները խորագրով հանդիպում քննարկմանը, որի շրջանակում ներկայացվեց մայրաքաղաքի զարգացման ներդրումային եւ քաղաքաշինական խոշորամասշտաբ ծրագրերը։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի զարգացման եւ ներդրումային ծրագրերի վարչության պետը, ներկայացնելով մայրաքաղաքի զարգացման եւ մասնավորապես ներդրումային հետաքրքրություն ներկայացնող առաջարկները, նշեց, որ քաղաքապետարանն այսօր ակտիվորեն համագործակցում է ավելի քան 50 քաղաքների եւ 7 միջազգային կազմակերպությունների հետ։ Հանդիպման ընթացքում կազմակերպվեց նաեւ Երևանի քաղաքաշինական ներդրումային ընդգրկուն ծրագրերի շնորհանդես։ Առաջարկվող նախագծերը ներկայացվեց նաեւ եռաչափ պատկերներով։ Ծանոթանալով ծրագրերին, Շեյխ Ալի Ալ-Ջաբեր Ալ-Սաբահ շնորհակալություն հայտնեց ներկայացման համար եւ նկատեց, որ Երևանի կողմից առաջարկվող ներդրումային փաթեթները կարող են հետաքրքրել Քուվեյթի ներդրողներին եւ այդ նպատակով դրանք կներկայացվեն առևտրարդյունաբերական պալատին, իսկ ծրագրերն առավել մանրամասն կքննարկվեն քաղաքապետ Տարոն Մարգարյանի Էլ Քուվեյթ կատարելիք այցի շրջանակում։ Տարոն Մարգարյանն էլ ընդգծեց, որ այսօր քաղաքապետարանի կողմից մշակվում են տարբեր ոլորտներում ներդրումային ծրագրերի նոր առաջարկներ, որոնք ևս կարող են գործարար հետաքրքրություն ներկայացնել։ Պաշտոնական հանդիպումներից ու քննարկումներից զատ մայրաքաղաք այցելած Քուվեյթի անպատվիրակության անդամների համար ծրագիրը հագեցած էր նաև մշակութային առօրյա։ Էլ Քուվեյթի պատվիրակության անդամները նահանգապետարանի աշխատակազմի ղեկավարի գլխավորությամբ այցելեցին Մատենադարան։ Հյուրերը ծանոթացան ինչպես հայկական գրագրության հնագույն նմուշներին, այնպես էլ Մատենադարանում պահպանվող արաբական ծրագրերին։ Երևանի քաղաքապետի տեղակալ Դավիթ Օհանյանի ուղեկցությամբ Էլ Քուվեյթի նահանգապետ Շեյխ Ալի Ալ-Ջաբեր Ալ-Սաբահի գլխավորած պատվիրակությունն այցելեց Մայրաթոր Սուրբ Էջմիածին եւ հանդիպեց նորին Սուրբ Օծություն Տերտեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Ամենայն հայոց հայրապետը հայկիշ ներկայացրեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դերն ու նշանակությունը աշխարհասփյուռ հայկական գաղթօջախների համար եւ ընդգծեց, որ Մայրաթորը ակտիվ գործակցել է նաեւ արաբական աշխարհի այն երկրների հետ, որտեղ հայկական գաղթօջախներ կան։ Կաթողիկոսի հետ հանդիպումից հետո Շեյխ Ալի Ալ-Ջաբեր Ալ-Սաբահի գլխավորած պատվիրակությունն այցելեց նաև Մայր տաճար, շրջեց թանգարանում եւ Գանձատանը։
Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է ցանոցումներ ուղարկել մայրաքաղաքի կառույցներին՝ մուտքերը հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց տեղաշարժվելու համար հարմարեցնելու պահանջով։ Միաժամանակ նշվել է, որ քաղաքաշինական նոր նախագծերը կհաստատվեն միայն հաշմանդամների ազատ տեղաշարժի ապահովման սահմանված նորմերը պահպանելու դեպքում։ Բացի այդ, Տարոն Մարգարյանը հանձնարարել է նաև առաջարկներ ներկայացնել հաշմանդամների ազատ տեղաշարժն ապահովելու որոշ ծրագրեր 2014 թվականի համայնքային բյուջեում ներառելու համար։ Տարոն Մարգարյանը հանձնարարել է ձևավորել աշխատանքային խումբ և ուսումնասիրել մայրաքաղաքում կատարված ասֆալտապատման աշխատանքների որակը։ Զեկուցվել է, որ շարունակվում են Լենինգրադյան Իսակով և Ուլնեցի Ռուբինյանց փողոցները կապող նոր ավտոճանապարհների կառուցման աշխատանքները։ Մասնավորապես վերջինի մասով նշվել է, որ այն ավարտական փուլում է և առաջիկայում կհանձնվի շահագործման։ Մայրաքաղաքում ծառահատման դեպքերի կանխման նպատակով քաղաքապետը հանձնարարել է խիստ հսկողություն իրականացնել և մեղավորներին օրենքով սահմանված կարգով ենթարկել խիստ պատասխանատվության։ Հանձնարարվել է ձնամաքրման աշխատանքներում լրացուցիչ մեքենամեխանիզմների և տեխնիկայի ներգրավման նպատակով պայմանավորված ծուներ ձեռք բերել մասնավոր շինարարական ընկերությունների հետ։ Երևանի քաղաքապետի տեղակալ Դավիթ Օհանյանը աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել քաղաքապետարանի առևտրի և սպասարկումների վարչության, վարչական շրջանների աշխատակազմերի համապատասխան ստորաբաժանումների և Երևան քաղաքի հասարակական կարգի պահպանության ծառայության աշխատակիցների հետ։ Քննարկվել են մայրաքաղաքի տնական ձևավորման աշխատանքներում տնտեսվարող սուբյեկտների մասնակցությանն ու ամանորին բացօթյա անօրինական առևտրի կանխման առնչվող հարցեր։ Այս տարի ևս լավագույն ձևավորում ապահովված հասարակական առևտրի և սպասարկման օբյեկտների ղեկավարները կպարգևատրվեն Երևանի քաղաքապետի կողմից, անդրադառնալով որպես կանոն տոնական օրերին աշխուժացող առևտրին։ Քաղաքապետի տեղակալը նշել է, որ քաղաքապետարանն այս տարի ևս հետամուտ է լինելու առևտրի և ծառայությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի պահպանմանը, այդ թվում նաև նախատոնական առևտրի գործընթացը բացառապես թույլատրելի վայրերում իրականացնելու մասով։ Դավիթ Օհանյանը ներկաներին է փոխանցել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարականը մայրաքաղաքի փողոցներում, հրապարակներում և բակային տարածքներում խիստ վերահսկողություն սահմանելու, իսկ հայտնաբերված խախտումների դեպքում համապատասխան վարչական միջոցներ կիրառելու վերաբերյալ։ Կանոնակարգված առևտուր ապահովելու աշխատանքներ որոնք քաղաքային իշխանություններին կաջակցեն նաև համատիրությունների ու ոստիկանության աշխատակիցները։ Մայրաքաղաքային առօրյան կենցաղը սովորույթները ներկայացնող ինքնատիպ կոլորիտով երևանյան բակերը կրկին վերագտնում են իրենց դերն ու նշանակությունը։ Արդեն երկրորդ տարին անընդմեջ Երևանի զարգացման ծրագրերով բակերի բարեկարգման աշխատանքներն ունենում են աննախադեպ ծավալներ։ 2012 թվականին բարեկարգված, կանաչապատված ու կահավորված շուրջ 400 բակերին այս տարի կգումարվի ևս 400-ը։ Դա հրաշալի նախաձեռնությունն է, որովհետև այն այգիները, որոնք վերածված էին աղբանոցների, վերածվել են մաքուր հրապարակի, խաղահրապարակի, և մենք երեխաների հետ զբոսնում ենք այս խաղահրապարակներում։ Բնակիչների համար շատ լավ նախաձեռնություն է, բոլորը գոհ են։ Կարծում եմ, որ լավ աշխատանք է կատարվել, գնահատելի արժանի աշխատանք է կատարվել։ Շատ լավ քաղաքապետ է ինքը, շատ իր կատարած աշխատանքները ակնառու է։ 2013-ի բարեկարգ բակերի հերթական բացումը Մալայզիա Սեբաստիա վարչական շրջանում էր։ Իսակովի 36.2 և 36.3 շենքերի բակային տարածքի մթնոլորտն ամբողջությամբ փոխվեց ընդամենը մի քանի ամսում։ Ավելի քան 20 տարիների մեղմ ասած անմխիթար վիճակն այսօր արդեն անցյալում է մնացել։ Հիմնականում Երևանը քաղաքապետարանի ծրագրերը ավարտին են մոտիկանում, մի քանի վարչական շրջաններում դեռ մնացել են որոշ բակեր։ Բացման արարողություն իրականացնենք, հանձնենք մեր բնակիչներին, բայց մենք բազմիցս ենք ասել, որ ամեն տարի 400 բակ կառուցելու ենք և հանձնենք մեր բնակիչներին, մինչև վերջի բակը։ Փոքրիկների անհոգ խաղն ու աշխույժ երուզերն արդեն իսկ փաստում են, որ նորակառույց հանգստի գոտին անհրաժեշտություն էր բնակիչների համար։ Ահա որ վիճակում էր մեր այս բակը, երեխաները խաղալու տեղ չունեին, ինչտեղ էլ որ կար մեքենաներն էր կանգնած, դրա համար սա ոչ միայն երեխաների, այլ նաև մեծերի համար։ Շատ շնորհակալ ենք քաղաքապետարանից, ոչ միայն մեր բակի, այլ նաև քաղաքի մնացած բակերի համար։ Շատ ուրախ ենք, նորագի է, նոր խաղատեղ, առաջ եթե գնում ենք քաղաք մեր երեխաներին մանտալու, հիմա մեր թորների համար լավ պայմաններ է ստեղծված, որ ոչ մի խաղի կարիք չունենան։ Արդեն որորդ այգին է այս մեր թաղամասում, շատ գոհ ենք։ Բակերը բոլորը բարելավում են, կարգավորվում են, երեխաները
պետք է ունենան իրանց պայմանները։ Իջնեն, խաղան, զբաղվեն մաքուր գեղեցիկ իրանց հարաբերակներում։ Շատ ուրախ ենք, որ բացվել է այս մեր այգին, որ մեզ ուրախություն ապարգևե մեր երեխեքը ստեղ հանգստանալու, որ մենք էլ նմանապես երեխաների հետ։ Շատ շնորհակալ ենք մեր քաղաքապետից, որ երեխաները խաղում են, ուրախանում են, նույնիսկ ծնողներն էլ հաճույքով նստում նայում են երեխաներին։ Տոնական տրամադրություն, շատ ուրախ ենք, շատ հաճելի է, որ այսպիսի բակեր շատ լինեն, բոլոր երեխաները ուրախանան, դպրոցից հետո կարծում եմ այս հանգիստն էլ է անհրաժեշտ, շատ ուրախ ենք տոնական տրամադրությամբ, շնորհակալություն։ Զրուցարաններով, նստարաններով, մանուկների համար ֆուտբոլի փոքր խաղադաշտերով էին կահավորվել նաև բնակիչների տնօրինմանը հանձնվող մյուս բակերը եւս։ Հատկանշական է, որ հարմարավետ քաղաքային միջավայր ապահովելուն ուղված քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնություններին օրեցօր մասնակից են դառնում նաև մասնավոր ներդրողները, ինչը եւս քաղաքապետարան մասնավոր հատված համագործակցության լավագույն օրինակներից է։ Ամենակարևորը հետեւյալն է, երբ որ մասնավոր ընկերության անհատների միջոցով նաև կարողանում ենք համատեղ բակեր կառուցել։ Օրինակ այս բակը մեր Երևանի ավականու անդամի միջոցներով են համատեղ ուժերով կարողացանք այս գեղեցիկ բակի բարեկարգման աշխատանքները իրականացնել։ Եվ կոչ ենք անում բոլոր մասնավոր ընկերություններին, բոլոր այն անհատներին, ովքեր ցանկություն ունեն այս բարեկարգման աշխատանքների մասնակցելու, քաղաքապետարանի աշխատակազմը, վարչական շրջանի աշխատակազմը միշտ պատրաստական է աջակցելու, կողքերին կանգնելու։ Նաև շնորհակալություն եմ հայտնում բնակիչներին, որ կամավոր այս տարածքները հանձնեցին թե անհատներին, թե քաղաքապետարանին։ Համապատասխան ծառայությանը բակը բարեկարգելու համար։ Երբ առաջադրված պահանջը հստակ է, հսկողությունն էլ մշտական, արդյունքն անշուշտ չի կարող աննկատ մնալ։ Մայրաքաղաքի զարգացման հարցում ամենակարևորը բնակավայրիտ նկատմամբ սերն ու հարգանքն է, սրտացավ վերաբերմունքն ու նվիրումը, ինչի արդյունքում էլ այսօր այլևս օրինաչափ է դարձել օրեցօր բարեկարգվող ու հարմարավետ դարձող սիրելի քաղաքի յուրաքանչյուր հնի նորովի ձեռք բերում։ Հարգելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը հիշեցնում է, որ տույժերից և տուգանքներից խուսափելու համար անհրաժեշտ է մինչև սույն թվականի դեկտեմբերի 1-ը վճարել հաշվարկված գույքահարկը, հողի հարկը և աղբահանության վճարները։ Երևանի քաղաքապետարան։ Երևանի քաղաքապետարանի ենթակայության բոլոր մանկապարտեզները եւ հիմնական դպրոցները նոեմբերի 15-ից ջեռուցվում են։ Նորմատիվով սահմանված ջերմաստիճանը ջեռուցման ողջ շրջանում անխափան ապահովելու համար դեռևս հոկտեմբերից ստուգվել են ուսումնական այս հաստատությունների ջեռուցման համակարգերը։ Ընդհանուր առմամբ մայրաքաղաքի դպրոցներում ջեռուցման համակարգը այս պահին նորմալ վիճակում է, գոհ են ծնողները, դասաprocessը կատարվում է իր բնականոն։ Հունով Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչություն յուրաքանչյուր օրվա առավոտյան մինչև ժամը 10-ի սահմանները բոլոր դպրոցների և մանկապարտեզների տնօրենները ներկայացնում են հաշվետվություն ջերուցման համակարգի վերաբերյալ։ Կան խնդիրներ, թե ոչ, որքան է ջերմաստիճանը մասնավորապես հյուսիսային կողմերում և դահլիճներում, և ինչ երեխաների հաճախումների մասին տեղեկատվություն։ Մեզ մոտ արտակարգ իրավիճակ է այս իմաստով, մենք սթափենք, զգոնենք։ Այդուհանդերձ ջեռուցման սեզոնի առաջին օրից քաղաքապետարանի հանրակրթության վարչությունը մանկապարտեզներում եւ դպրոցներում ջերմաստիճանը ստուգում է նաեւ այցելելով այդ հաստատություններ։ Աստորեն 25 աստիճան է ջերմաստիճանը, մյուս խմբում 23 էր, այստեղ 25 աստիճան է։ Շատ լավ է։ Եվ ննջասենյակում եւ խաղասենյակում նորմայի մեջ է ջերմաստիճանը, երեխաները կարողանում են հագնվել, հանգիստ համբել։ Այնքան Իստեմ քնում ինքն լավ հանգիստեմ զարթնում։ Երևանի համար 38 մանկապարտեզը, որն Աջափնյակ վարչական շրջանում է, դեռևս 2012 թվականին հիմնանորոգվածներից է։ Փոխարինվել են նաև պատուհանները, այնպես որ մանկապարտեզի շենքը ոչ միայն ջեռուցվում է, այլ նաև ջերմամեկուսացված է։
մենք ապահովում ենք ջերմաստիճանը 20-ից մինչև 25 աստիճան, ինչպես դուք տեսաք, որ մեր խմբասենյակներում ապահովում ենք լիարժեք տաքություն, որպեսզի մեր երեխաները այստեղ ապահով լինեն, իրենց օրը անցկացնեն։ 2012 թվականին ամբողջ մանկապատեզի հիմնանորոգման աշխատանքներ եղավ, տանիքի հետ կապված խնդիրները հիմնանորոգվեց եւ ամբողջ մանկապատեզի պատուհանները փոխվեցին, պատուհանները արդեն փոխված են, ջերմաստիճան կորուստ մենք չենք ունենում։ Արդեն երրորդ օրն է ես շրջում եմ դպրոցներում եւ մանկապարտեզներում, այցերը միանշանակ անակնկալ այցեր են, տեղեկացված չի որևէ հաստատության տնորեն, որովհետեւ իմ նպատակն է առաջին հերթին անձամբ ինքս տեսնել, շոշափել ջերուցման համակարգը, տեսնել ջերմաչափի ցուցանիշները, հանդիպել ծնողներին, զրուցել երեխաների հետ, հատկապես բարձրադիր շրջաններում, նոր Նորք, Ավան, Նորք Մարաշ, այս շրջաններում եմ եղել եւ այստեղ մասնավորապես ջերուցումը ինձ շատ ուրախացրեց եւ այս ընթացքի մասին զեկուցվեց նաեւ քաղաքապետին։ Երևանի համար 104 դպրոցը Ավան վարչականում է։ Նոյեմբերի 15-ից այստեղ ևս ջերուցման համակարգը դրսի եղանակին համապատասխան լիարժեք գործարկվում է ապահովում չափանիշային ջերմաստիճանը։ Ջերուցվում է նոյեմբերի 15-ից, բավականին լավ է ջերուցում կազմակերպվում։ Անգամ նկատում եք, որ միջանցքներում ենք խնամում մեր ծաղիկները, չենք տեղափոխել ոչ միտեղ, որովհետև համապատասխան ջերմություն ապահովված է դպրոցում։ Շատ լուրջ կարևորություն ենք տվել մենք միջանցքների ջերուցման, անհրաժեշտ ջերուցման պահպանմանը սանհանգույցներում, ֆիզկուլտուրայի եւ հանդիսությունների դահլիճներում։ Սովորաբար այդ անհատվածներն են, որտեղ հնարավորինս չեն կարողանում հասցնել անհրաժեշտ ջերուցումը, բայց այս դեպքում այս տարի նաեւ այս իմաստով մենք կարող ենք հաջողություն արձանագրել։ Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչությունը մանկապարտեզներում ու հիմնական դպրոց ներում ջերմաստիճանը պարբերաբար ստուգելու է բանակնկալ այցերով։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ուսանողության միջազգային օրվա կապակցությամբ քաղաքապետարանում հյուրընկալել է մայրաքաղաքի բուհերի ուսանողական խորհուրդների եւ երիտասարդական հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Շնորհավորելով ներկաներին, քաղաքապետ Տարոն Մարգարյանը նշել է, որ ուսանողության միջազգային օրը եւս մեկ առիթ է ընդգծելու երիտասարդության ներուժն առավել նպատակային ու արդյունավետ օգտագործելու կարեւորությունը։ Վստահ եմ, որ աշխատասիրությամբ նախանշած նպատակին հասնելու անկոտրում կամքով եւ անմնացորդ նվիրումով դուք կարող եք հաղթահարել ցանկացած դժվարություն եւ մեկտեղելով ազգանվեր ու այնացեր բոլոր ջանքերը ապահովել մեր երկրի հզոր եւ բարեկեցիկ ապագան։ Միշտ համոզված եղեք, որ Երևանի քաղաքապետարանը ձեր կողքին է։ Մենք պատրաստ ենք միասին քննարկելու, միասին կիսելու խնդիրները եւ լուծումներ տալու։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորին։ Ուսանողության միջազգային օրվա կապակցությամբ ներկաներին շնորհավորել են նաև միջոցառմանը ներկա Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար Արմեն Աշոտյանն ու Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի համակարգող Կարեն Ավաքյանը։ Այնուհետ ուսանողության միջազգային օրվա կապակցությամբ Երևան քաղաքի ծրագրերում ակտիվ մասնակցություն ունենալու համար Երևանի քաղաքապետի որոշմամբ մայրաքաղաքի բուհերի ու խորհուրդներն ու երիտասարդական հասարակական կազմակերպությունները պարգևատրվել են Երևանի քաղաքապետի պատվոգրերով ու շնորհակալագրերով։ Լինել ուսանող եւ լինել այսքան շրջապատված լավ մարդկանցով մեզ համար, բոլորիս համար շատ հաճելի է։ Շնորհակալ ենք պարոն Մարգարյանին մշտապես մեր կողքին մեզ աջակցելու համար, նրա յուրաքանչյուր քայլը ցույց է տալիս, որ այո, մենք ուսանող ենք եւ մենք նույնպես ցայն ունենք եւ ինքը մեզ կողքին է միշտ։ Երիտասարդության ներգրավվածությունը ամենտեղ է անհրաժեշտ։ Այսօրվա երիտասարդներն են վաղը լինելու են լիարժեք մարդիկ, ովքեր որ լինելու են թե ղեկավարման ապարատում, թե հասարակության որպես սերուսկամ, ու ցանկացած տեղ երիտասարդության ներգրավվածությունը պետք է խրախուսվի, ու ինչի անում է մեր քաղաքապետը։ Քաղաքապետը ամեն ինչ անում է։ Ամեն ինչ անում է, որպեսզի երիտասարդները զգան, որ իրենք քաղաքի տերն են։ Բոլոր միջոցառումներին քաղաքապետարանի հետ կապված, քաղաքապետը դա և կազմակերպում է և ուզում է երիտասարդներին բացատրի, որ սա իրենց քաղաքն է, ու իրանք են բոլոր միջոցառումները կազմակերպում ու իրանք են լինելու քաղաքի տերն ու քաղաքի ապագան։
Ուսանողության միջազգային օրվան նվիրված ընդունելության պաշտոնական մասի ավարտից հետո քաղաքապետ Տարոն Մարգարյանը Արմեն Աշոտյանի եւ Կարեն Ավաքյանի հետ միասին ջերմ մթնոլորտում շփվել է երիտասարդների հետ եւ մեկ անգամ եւս շնորհավորելով տոնի կապակցությամբ մաղթել նրանց քաջառողջություն, երջանկություն ու բարօրություն։ Մասնագետների վկայությամբ Երևանի բնակլիմայական պայմաններում տարվա վերջին երկու ամիսները ծառերի աշնանային էտ իրականացնելու լավագույն ժամանակաշրջանն է։ Այս գործընթացը մայրաքաղաքի վարչական շրջաններում հենց նոյեմբերի 1-ից էլ ծավալվել է, նախատեսված գյուղատնտեսական ագրոպահանջներին համապատասխան։ Այս կարճ ժամանակահատվածում մենք պետք է հասցնենք, որպեսզի թվով 16-ից 17,000 հատ ծառ ենթարկենք էտման։ Էտման տարբեր ձևերի սանիտարական ձևավորման երիտասարդացման։ Բացի ծառերի կենսունակության շարունակականության ապահովումը, մայրաքաղաքի գլխավոր ու երկրորդական փողոցներում, բակերում ու պուրակներում առկա ծառատեսակների ձևավորման արդյունքում դրանք նաև դեկորատիվ գեղեցիկ տեսք կստանան։ Կադրերը Աչափնյակ վարչական շրջանի էստոնական փողոցից են։ Այս աշխատանքներում հատուկ ուշադրություն է դարձվում նաև բակային տարածքների ծառերի խնամքին ու ձևավորմանը։ Արդեն քանի օր է ի թիվս այլ վարչական շրջանների գործընթացը ծավալվել նաև կենտրոնում։ Սա Տիգրան Մեծի Պողոտայի 24 շենքի բակն է։ Ունենք բավականին աշխատանքներ, որոնք պետք է ժամանակին իրականացվեն։ Ծավալները բավականին մեծ են։ Էտման ենթակա մասեր ունեն, որոնք պետք է ուշադրության արժանացվի։ Կոնկրետ պահին հենց նման կարգի աշխատանքով ենք զբաղված, ինչպես տեսնում եք, գազատարի հոսանքի լարերի վրա կախված լուսավորությանը խանգարող հիմնականում այդ պահերի վրա ենք ուշադրություն դարձնում։ Ծառերի ետը բանուկ փողոցներում ճանապարհային նշանների տեսանելիության եւ արտաքին լուսավորության լիարժեքապահովման համար է կատարվում։ Երբեմն սերտաճած ճյուղերը որոշակիորեն խոչընդոտում էին եւ այս աշխատանքների նպատակը նաեւ հնարավոր նման դեպքերից խուսափելն է։ Երևանի քաղաքապետարանի բնապահպանության վարչության պետի տեղակալի խոսքով ձգտելու են հետևողական աշխատանքի արդյունքում հասնել նրան, որ սահմանված չափանիշներով փողոցներում ծառերի բարձրությունը չգերազանցի 5, իսկ զբոսայգիներում 7-ից 10 մետրը։ Աշնանային ետի ընթացքում մասնագիտացած խմբերը կրթական հաստատությունների ու անհրաժեշտությունից ելնելով նաև պետական հիմնարկ ձեռնարկությունների բակերի ծառերն են տեսքի բերում։ Այդուհանդերձ աշնանային ծառայետման փուլում խորը ետ գրեթե չի իրականացվի։ Աշնանային ժամանակահատվածում մենք խորը ետման ենթարկում ենք միայն վթարային բարդիները, խուսափելով դրանց տապալվել աստիճանից։ Սա է հիմնականում, իսկ գարնանը մենք կանդրադառնանք այն հիվանդ թեղիներին Երևան քաղաքի, որը կենթարկենք խորը հետման։ Իդեպ ասեմ ձեզ, որ բնապահպանական խորհրդի դրական կարծիքը ունենք դրա վերաբերյալ։ Արդյունքում ծառերը եւ երիտասարդանում են եւ առողջ աճ ապահովում։ Մինչ խորը ետը ծառերի հետման աշնանային փուլի վերաբերյալ պարբերաբար կզեկուցվի Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Յուրաքանչյուր գործակարգավարական խորհրդակցության ընթացքում Երևանի քաղաքապետի զեկուցվում է աշխատանքների ընթացքի մասին, իդեպ ղեկավարությունը աչալուրջ է այս աշխատանքին, նպաստում է։ Քաղաքապետի կողմից հանձնարարված է արագ ապահովել արդեն կտրված ճյուղերի տեղափոխումն ու տարածքը բերել նախկին տեսքի։ Երևանի քաղաքապետարանը վարչական շրջաններում ծառերի ետը կազմակերպելու համար աջակցում է նաև տեխնիկական ռեսուրսների, ավտոկրունկների ու անհրաժեշտ քանակությամբ սղոցավարների ապահովման առումով։ Հարգելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը հիշեցնում է, որ տուժերից եւ տուգանքներից խուսափելու համար անհրաժեշտ է մինչեւ սույն թվականի դեկտեմբերի 1-ը վճարել հաշվարկված գույքահարկը, հողի հարկը եւ աղբահանության վճարները։ Երևանի քաղաքապետարան։